Կառավարության անունից FAST եւ National Science Foundation-ի կողմից կազմակերպված այս համաժողովի մասնակիցներին ողջունում եմ։ Շնորհակալություն եմ հայտնում միջոցառման կազմակերպիչներին նախաձեռնության համար, ինչպես նաև մեր հյուրերին Հայաստան այցելելու իրենց փորձը եւ գիտելիքները մեր մասնագետների հետ կիսելու պատրաստականության համար։ Գիտությունն ու տնտեսությունը փաստ է, որ ամուր կապված է միմյանց եւ պետք է մեկը մյուսի շարժիչ ուժը հանդիսանա։ 21-րդ դարում նրանց նպաստող պարտադիր պայմանն է պրոցեսների գլոբալիզացիան եւ կոմունիկացիոն տեխնոլոգիաների կիրառումը։ Կարծում եմ FAST-ը իր գործընկերների հետ միասին կարող է ստանձնել ինտեգրատորի դերը, ապահովելով գիտության եւ տեխնոլոգիաների աշխարհի լավագույն կենտրոնների կապը մեր մասնագետների հետ։ Այսօրվա աշխարհը անցնում է 4-րդ արդյունաբերական հեղափոխության փուլով։ Բեկումնային տեխնոլոգիաները, արհեստական բանականությունը, ամպային լուծումները, վերականգնող էներգիայի ստացման նորագույն մեթոդները առանցքային տեղ են զբաղեցնում աշխարհը առաջ մղելու գործընթացում։ Համոզված եմ, որ կհաջողեն այն երկրները, ովքեր կկարողանան արագ ադապտացնել նոր իրավիճակին եւ կլինեն նորարարություններ ստեղծող եւ առաջարկող։ Իրականում այսօր աշխարհում մենք չափազանց լավ հնարավորություն ունենք թափ տալու մեր զարգացումը։ Այս ճանապարհին մեզ համար շատ կարևոր է անհրաժեշտ էկոհամակարգի ինովացիոն կամպուսների ստեղծումը ամբողջ երկրով մեկ։ Ժամանակակից, տեխնոլոգիական եւ գիտելիքահեն զարգացում ապահովելու համար։ Պետությունը պատրաստ է աջակցել այս գործընթացին ամբողջ իր ներուժով։ Հարգելի գործընկերներ, մեզ բոլորիս, կառավարությանը, Սփյուռքի եւ Հայաստանի այն անհատներին, որոնք միավորված են մասնավորապես FAST-ում, առաջ է մղում մեկ շարժիչ ուժ։ Մենք ուզում ենք ունենալ մրցունակ, առաջադեմ ազգ Հայաստանի համար տեղ ապահովելով գլոբալ մակարդակում։ Մեզ միավորում է հավատը, որ դա հնարավոր է, եւ այն շատ կոնկրետ աշխատանք է, որը պետք է միասին հետևողականորեն իրականացնել։ Եվս մեկ անգամ ողջունում եմ համաժողովի մասնակիցներին եւ կազմակերպիչներին հատուկ շնորհակալություն եմ հայտնում։ Մաղթում եմ հաջող համաժողով, իսկ մեր հյուրերին մաղթում եմ նաեւ ժամանակ ունենան վայելեն մեր հյուրընկալ Հայաստանը։ Տիկնայք եւ պարոնայք, իրականում չեմ թաքցնում, որ մենք շատ մեծ հույս ենք կապում ձեր հետ։ Այդ իսկ պատճառով ցանկանում ենք ձեզ լավ տրամադրություն եւ արդյունավետ աշխատանք։ Շնորհակալություն։